Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտող, 21 TV եթերում իր աշխատանքն է սկսում օրդ բարի առավոտյան ծրագիրը։ Մեծ սիրով ուրախությամբ ինչպես միշտ դրական էներգիայով վարակված ես եւ Վրեժ Կիրակոսյանը եկել ենք որպեսի առավոտը սկսենք ձեզ հետ միասին եւ փորձենք փոխանցել ձեզ միմիայն դրական հետաքրքիր նորություններով ու արվեստով լցված։ Որպեսզի իհարկե արտանանք, առաջարկում ենք այս պահին մի փոքրիկ երաժշտական դադար, հետո կվերադառնանք ու կշարունակենք եթեր։ Գնանք վայելել։ Դե ինչ վերադարձանք, իհարկե ժամանակները այնպիսին են, որ մի փոքր անհասկանալի է նաև եղանակը, չես պատկերացնում ինչ հագնվել, չնայած որ ձմեռը կարծես թե երկարում է։ Բայց կարևոր չէ եղանակը, եթե վայելում ես իրական, ճիշտ երաժշտություն, ճիշտ մոտիվներ, ճիշտ ռիթմեր եւ մենք այսօր ունենք ֆանտաստիկ հյուրեր։ Շատ ռիթմիկ հյուրեր, նայ։ Շտապում ենք ներկայացնել այսօր մեր հյուրն է լեգենդար ջազ երաժիշտ, դաշնակահար մայստրո Խաչիկ Սահակյանը, բարի լույս։ Բարի առավոտ, մայստրո։ Ինչպես նաեւ թմկահար Արա Հովանեսյանը, բարև ձեզ։ Բարի առավոտ։ Եվ դաշնակահար Կորյուն Հայրապետյանը, ողջույն։ Ողջույն, Կորյուն ջան։ Շատ ուրախ ենք, որ մեր տաղավարում եք եւ գիտենք, որ ունեք լավ նորություն։ Մի քիչ կպատմեք ինչպես միտք ծագեց այս գործը ստեղծելու։ Հիմնական մեղավորը Արան է Հովանեսյան, որի հետ երկար ժամանակ արդեն համագործակցում ենք, շնորհիվ մեր իհարկե քոլեջային կապերի, ասեմ, որ բոլորս էլ Ազնավուրի քոլեջի հետևանքներն ենք, ասած ասեմ։ Պատճառը հետևանքային։ Մուրադի դեմքով։ Մայստրո, մենք հետևանքներ չենք, արդեն քարերն ենք։ Այո, պատճառը հետևանքային։ Կորյունը դե վաղուց է արդեն ավարտել, ավելի երիտասարդ սերնդի ներկայացուցիչն է մեր այս վայրենի թմկահարը։ Իմիջիալից մի անգամից շնորհակալություն հայտնեմ մեր թմկահարների վարպետին Արմենին Ավետիսյան, որ ասած մեկը մյուսից լավ թմկահարներ է մեզ մատուցում։ Խոսքով Արան մի օր զանգեց ինձ ու ասեց, որ ուզում է որ ինչ-որ մի գործ համատեղ անենք կամ իր համար մի գործ գրած ունենամ, ու տենց մի ստեղծագործություն ծնվեց, որի անունը հենց հատուկ իր համար դրեցի Արա Գեղեցիկ։ Այ արդեն հարցից պատասխանեցիք։ Ասե ինչու Արա Գեղեցիկ, փաստորեն Արա Գեղեցիկ։ Համել Արանա դե։ Բայց ինքը շատ ամաչում էր իմիջիալից, ասում էր կարող ենք թողենք այդ անունը ուրիշ անուն, բան ասի Արա ջան, իմ գործն է, խնդրում եմ ես որոշեմ, չէ՞, ու դա ծնվեց այդ ստեղծագործությունը Արա Գեղեցիկ, որը պատմական Արա Գեղեցիկի հետ երևի ոչ մի կապ չունի։ Կապ չունի, բայց այստեղ կա այդ խափուսիկ պահը, որ ասում ես Արա Գեղեցիկ ուզում ես լսել։ Լսել անպայման, պատահիր։ Դուք գիտեք ինչ եք անում։ Արա ջան, մի քիչ դուք կպատմեք ձեզ մոտ ինչպես առաջացավ ցանկությունը մայստրոյին նման առաջարկով դիմելու։ Միշտ կար տես ցանկություն, մտածում էի ոնց անենք, տես մի հատ անհատական գործ բառաբանի հետ կապված ներկայանալու համար։ Տես մի օր մտածեցի, ասեցի զանգեմ Կեր Սահակյանին, զանգեցի, ասեցի sense միտք ունեմ, ասես մի հատ լավ գործ ունեմ, Արա ջան, կարամ ուղարկեմ լսես, մի հատ նվագի վրա, տենանք ոնց է լինում։ Տենց ուղարկեց, փորձեցի նվագեմ, տենց ուղարկեցի, սկսեցինք աշխատել, տենց քիչ-քիչ նկարեցինք, հիմա կարանք լսենք։ Կտավը ստացվեց։ Կորյուն ջան, դուք ինչ կասեք։ Ես նախ ասեմ, որ ձեզ շատ եմ սիրում։ Ձեզ էլ եմ սիրում, բայց պիտի առանձնահատուկ ասեի։ Դե Կեր Սահակյանի հետ միշտ մեծ պատիվ ա եղել, որ նվագենք մեր դասատունա, մեր մայստրոնա։ Ինձ էլ ասեցին, ես է ինչ-որ փոքր մաս նվագեմ, շատ ուրախացա, նվագեցինք, լավ ստացվեց։ Իմիջիալից ավելացնեմ, որ համարյա ամբողջ խումբը էլի Ազնավուրյան, էլի եկանք այդ թեմային, Ազնավուրյան երեխեքից են բաղկացած, մեզ ավելացավ բաս գիտարիստը Սարո Խաչատրյան, հա, Սարո Խաչատրյանը, որը էլի մեր քոլեջի շրջանավարտներից էր եւ Վահան Զաքարյանը կարելի ասել հատուկ հյուր էր ուղղակի մեր քոլեջի հետ կապ չունի, բայց քոլեջի ընկերներից ասեմ, այո։ Կարծում ճիշտ ժամանակն է, որպեսզի վայելենք գործը եւ հեռուստադիտողներ տեսնի, լսի ու ընկոմվի այս հրաշալի գործի մեջ այս պահին մեր եթերում Արա Գեղեցիկ։ Տեսահոլովակի պրեմիերա։
Վրեժ ջան, քեզ եմ շնորհավորում որպես գլխավոր ու հիմնական մեղավոր քոլեջի մասով եւ իհարկե բոլորիդ, որտեվ իսկապես շատ յուրահատուկ գործ է ստացվել, լսելի ու անդադար ուզում ես լսես ու վայելես։ Մայստրոյի ծրագիրը շատ ինդիվիդուալ է, չկրկնվող ու ճաշակով է շատ բարձր եւ պետք է մեկ-մեկ ասում եմ, ոչ բոլորի քիմքին են հասու, որովհետեւ ամեն մարդ չի կարող հասկանալ այդ երաժշտությունը, բայց խորհուրդ եմ տալիս սառույցից օգտվելով իհարկե եթերում բոլորին լսել, որովհետեւ հաստատ այնտեղ այնքան երաժշտություն կա, այնքան հայեցի հետաքրքիր նաեւ հարմոնիաներ ու էլեմենտներ կան, որ յուրաքանչյուրի սրտին մի փոքրիկ մասնիկ հաստատ կպնելու է։ Շնորհակալություն մայստրո հրաշք գործի համար։ Եվ վստահ եմ, որ իհարկե դեռ հաջողություններ ունենալու են այս գործերը։ Արան գեղեցիկ Արան ինչ է պատրաստվում հետագայում նաև անելու այս հաջողությունից հետո։ Ստեղծագործական շարունակվելու է, ինչ որ բան անելու։ Ես իրա տեղը պատասխանեմ։ Կորյուն մեծն է լինելու։ Հա, մեծը չէ, բայց հաջորդը հա, արդեն գծում ենք Կորյունի հետ էլի տենց հերթական համատեղ ստեղծագործություն, չնայած Կորյունի հետ արել ենք արդեն իր ստեղծագործությունը ես գործիքավորել եմ ու շատ ենք իրար հետ աշխատում ու տարբեր պրոյեկտներում էլ ենք իրար հետ նվագել։ Կոնկրետ Արայի դեպքում ես շատ ուրախ եմ, որ Արան բազմաժանր երաժիշտ է դարձել, իր կարիքը ունեն եւ ջազային հայտնի վարպետները, օրինակ մի օրից կամ երկու օրից դիլի ջազում համատեղ ելույթ ունենք, այո, ջազային եւ փոփ երաժշտության եւ ժող երաժշտության, այսինքն շատ ամենտեղ իր կարիքը կա։ Նույն ձև իհարկե նաեւ այս մյուս վարպետի մասին է խոսքը, որ արդեն բավական փորձառություն ունի ու ոչ միայն նվագում է համերգներին, այլ շատ կարևոր համերգների հենց երաժշտական ղեկավարն է նաև հանդիսանում, այսինքն բայց Սահակյանի պատասխանատվություն այդ զգացումը կա մոտ արդեն, որ վերցնում է այդ ամբողջ հսկայական համերգի պատասխանատվությունը։ Ես էլ շատ ուրախ եմ, որ մեր երկրում այդպես լավ երիտասարդներ դեմս նաև իհարկե մեր կրթական օջախի դաստիարակվում են ու մենք շարունակում ենք իրանց հետ աշխատել արդեն ավարտելուց հետո նաև։ Դուք գիտեք մեր փորձերին, որ մենք նվագում ենք քոլեջում, ավարտած երեխեքներն են գալիս, դել տարբերություն չկա, ոնց որ բաց-դաս լինի, էլի դրա համար շատ ուրախ եմ ու երջանիկ։ Իրական դա շատ գովելի փաստ է, մայստրո ջան, որովհետև հենց երիտասարդների մեջ է մեր ապագան ու շունչը, ու այս համագործակցությունը բերում է մի նոր հետաքրքիր գույն մեր օրերում ու շատ կարևոր։ Մի հետաքրքիր բան առանց ասես մայստրոն, ոչ բոլոր ստեղծագործող մարդիկ են իհարկե ժամանակ, ինչպես նաև իրենց մասնագիտական եւ գնում ոչ միայն տեղը տալիս, այլ նաև դասավանդում, փորձում կիսվել իրենց փորձով։ Այստեղ շատ կարևոր է իհարկե մայստրոյի մեծ ավանդը այս գործի մեջ, որ ինքը գտնում է ժամանակ եւ գալիս է սերունդները կրթում, ու առանց ձեր ներկայության քոլեջը հաստատ եթե չլինեն լավագույն մասնագետները չի կայանա, որովհետեւ ձեր ձեռամբ են կրթվում այդ երեխեքը եւ դուք եք իրենց եւ փորձը փոխանցում եւ նաեւ մոտիվացնում ամենակարևորը մյուս մասնագիտություններից երեխեքը դուրս են գալիս եւ գնում են անպայման մայստրոյի փորձին եւ միշտ հավաքված են, գիտեն որ այդ օրերին փորձ կա։ 404 լսարանը մեր համար տանպես տեղ է, էլի։ Այո, տան նման տեղ է, որտեղ որ մեծանում են։ Իսկ ես կուզենայի մի քիչ ժամանակը հետ տալ։ Ինչը ստիպեց ձեզ ընտրել երաժշտական աշխարհը, կհիշեք, որ տարիքից, այո։ Ես առանց դրա չեմ պատկերացրել։ Ես 14-15 տարեկանից ռեստորաններում նվագել եմ։ Արդեն իսկ։ Հա։ Ու շատ, հետո որոշեցի գնամ ընկեր Սահակյանի մոտ, ես քոլեջը 2 թե 3 անգամ ավարտել եմ, էլի։ Այո, ես հա, ես 2009-ից ընտեղ եմ եղել։ Մի հատ բան կարող ասեմ, ընկեր Սահակյանը օրինակ ինձ առաջի անգամ որ գնացի, ինձ sense բան ասեց, ես միշտ հիշում եմ էդի։ Ասեց ոչ քեզ ցածր գնահատական ենք դնելու, ոչ բացակայ ենք դնելու, այս ինչ օրերը այս դասերն է։ Եթե քեզ հետաքրքիր է, արի սովորի։ Ուզում ես 10 կդնենք, ուզում ես, բայց եթե ուզում ես արի։ Ու ես էդի հասկացա, որ եթե մարդ ուզում է սովորի, իսկականից կգնա, կսովորի ու իսկականից ընկեր Սահակյանը դա չի սիրում, որ շատ ենք ասում, բայց պետք է ասեմ, շնորհակալություն Սահակյանին ու իրար նման մարդիկ թող շատ լինեն, բայց մեր սերունդերն է պիտի հասկանան ու գնահատեն, որովհետև իսկականից
հիմա տենց PR-ը շատ է, սա երկրող են, սա չգիտեմ ամեն ինչ են, բայց բոլորս է գիտենք, որ նույն բանն է, բայց մարդիկ կան, որ ամեն դեպքում իսկականն է, էլի։ Դրա համար խորհուրդ եմ տալի բոլորին սովորեն շատ ճիշտ խորհուրդ ձեր իսկ օրինակով իրականում շատ կարևոր պատմություն։ Ու ես էլ ավելացնեմ, իմ բախտը բերել է, որ իմ դասատուները լավն են եղել։ Պապան է ինձ սովորացրել, Սահակյանը, մեկը Նունե Արզումանյանն է, որը գիտեք ով է։ Կորյունի հայրն էլ երաժիշտ, շատ լավ երաժիշտ է։ Ու ընդհանրապես մեր երեխեքի շատերի ծնողներն են իմ նախկին գոլեգաները կամ երաժիշտներ, բայց ինձ թվում է արդեն բավարար է այդքան խոսելու մասին, այդ գրիմը չէ, կարմրությունը կերևալ։ Մեկ էլ որ մի օր հնարավորություն ունի կուզենամ իրավունք վերապայեմ մի քանի բաներ ասեմ, էլի էս մեր սերունդների հետ կապված բան, ինչքան էլ հիմա ճանաչվել է շատ լավ է, այս սայթերի հաշվին, որ մարդ կարա մի օրում դառնա աստղ կամ չգիտեմ կոպիտ ասած, հա, բայց դա պիտի հասկանանք, որ ընդհանրապես տևելու է մի քանի օր կամ մի ամիս, որովհետև վաղը այն մյուսն է տենց գալու։ Իմ ասածն է, որ ամեն դեպքում ճանաչվել է լավ բան է, բայց իսկական նվագել, երգելը պարտադիր է։ Իհարկե, մնայուն արվեստ ստեղծելը, որը որ հիմա շատ է խառնվել իրար։ Շատ շնորհակալ ենք, շատ կարևոր կարծիքի համար։ Արա ջան, իսկ դուք ինչ կասեք, եթե ժամանակի մեքենան հետ տանք, որ տարիքից ընտրեցիք այս օղին։ Տենց ավելի կոնկրետ բառաբանով 15 տարեկանից եմ սկսել նվագել, բայց դրանից առաջ դուխորն եմ նվագել, բայց տենց լուրջ չէ, էլի միշտ սիրել եմ, մի քանի տարի նվագել եմ, տենց հետո փոխել եմ բառաբան, 15 տարեկանից քոլեջում համել սովորել եմ Գեր Սահակյանի մոտ, Արմենի մոտ Ավետիսյան, իմ դասատուի, տենց քոլեջից ավելի պրոֆեսիոնալ ձև եմ զբաղվել, Գեր Սահակյանի օգնությամբ, Գեր Արմենի, Կորյունի Եվ արդեն գիտես ինչ հետաքրքիր բան հիշեցի, որ հիմա էլ նաև կա այդ մոտիվացիան, վարպետները երբ որ գնում են, երաժիշտները մնում են մինչև ուշ ժամ։ Երեկոյան լինում է ես էլ օրինակ մինչև ժամը 10, 11, 12 երբեմն մենք աշխատում ենք, որտեվ ցերեկվա աշխատանքային ծանրաբեռնվածությունն ու երբ որ երեկոյան բոլորը գնում են, մի քիչ ազատ ենք մնում, կարողանում ենք այսինքն այդ բյուրոկրատիայով, այդ փաստաթղթերով զբաղվել, որտեվ չես կարողանում պետք է առանձնանաս ու անես այդ ամեն ինչը։ Ու մեկ էլ ասենք ժամը 9-10 նայում եմ ինձ մոտ նաև տեսախցիկներ կան ու հիշում եմ, այսինքն նույն Արան, Կորյունը, մյուսը, այսինքն մինչև գիշերը մնում էին իրենք ու ժամի ու նվագում էին, աշխատում են իրենք ու անվերջանալի, հա, անվերջանալի իրենք, այսպես որ ոչ միայն մոտիվացված է, այլ դա երազանքի ճանապարհ է, էլի, որ մարդը ընտրում է ու գնում է, անայդ շատ հետաքրքիր է։ Ու այսօր այսպիսի սերունդ կա ու շատ լավ է, էլի, փառք Աստծո։ Այդ երազանքի ճանապարհորդի կեսել ասել ու վсё, էլի, իսկականից դա տենց է եղել, մինչև 10-11-ը մնացել պարապել ենք, ուղղակի ես ուզում եմ մի օր հնարավորություն լինի ասեմ, էլի։ Այդ տվյալ բեմը, որ մարդը բարձրանում է, օրինակ ես քոլեջի բեմից սկսված մինչև մարզահամերգային համալիր, օրինակ ես որ բարձրացել եմ, իմ մեջ այդ օրը հուզվել եմ, որովհետև ես էդի աշճանաբար եմ եկել նվագելով, ես դրա համար եմ ասում, թող սովորեն, որ հասկանալով այդ բեմին են, որովհետև հիմա շատ է լինում համերգներին, ասենց գալի լցվում են բեմ, իրան գիտեն ատե են արդեն, վсё, դրա համար չեն գնահատում այդ արժեքը։ Այդ երազանքը, որ ասեցիք, այդ դրա համար եմ ասում։ Իհարկե, դժվար աշխատանքի շնորհիվ է, դրա համար քո ստեղծած Կորյուն ջան, արվեստն էլ է մնայուն ու իհարկե ինքը դեռ իր ճանապարհը լա շատ ունի։ Վերջերս նաև Արնո Բաբաջանյանի անվան համերգային դահլիճում տեղ ունեցավ Խաչիկ Սահակյանի հեղինակային երեկոն, նաև Գյումրու ժողովրդի նվագակցությամբ։ Մի քիչ կպատմեք ոնց անցավ համերգը, ինչ տպավորություններ ունեք։ Շատ տպավորված եմ եւ հանդիսատեսից եւ նաեւ այդ ստեղծագործությունները ես իմ գրած գործերը կամ մշակումները միշտ հիմնականում եղել են ջազային մատուցմամբ, եղել է ժողգործիկներ հետներս ֆանտաստիկ երաժիշտներ կան Ավագ Մարգարյան, Վարդանը Գրիգորյան, որոնք որ նվագել են մեր հետ, բայց որ ամբողջական ժողգործիկների անսամբլի հետ նվագվեր, ասենց նախադեպ կոնկրետ իմ մոտ չէր եղել, մենք տվեցինք առաջի համերգը Գյումրու ժողգործիկների հետ նոյեմբերին կարծեմ եւ դրանից հետո որոշեցինք նաև համերգը տալ Արնո Բաբաջանյանի, շատ շնորհակալ եմ իմ գոլեգաներին Գյումրեցի, որովհետև ժողովրդիկների այդ իրանց նվագային հստակությունը, ռիթմիկ պարզությունը ինձ համար մի քիչ զարմանալի էր անկեղծ ասած։
Այսինքն ջազային երաժիշտներից իհարկե կարելի է դա սպասել, բայց ժողովրդիկները ամեն դեպքում որոշակի զգացողության, չէ՞։ Հա, որոշակի բան կա, էլ ռամկա ռուսերեն ասած սրա մեջ են, էլի սահմաններ, բայց իրանք պարզվեց սահման չեն ճանաչում ու ես շատ սխալվել էի ֆաստորեն իմ կարտիկների մեջ։ Շատ հետաքրքիր ծիրուն համերգ էր, տարբեր ստեղծագործություններ հնչեցին, տարբեր մշակումներ, Պագանինիից իմիջիալոց սկսած մինչև Հայրիկ Մուրադյանի եւ այլն։ Հուսով եմ մյուս համերգին անպայման ավելի մեծ տարածքում կլինի ու շատ ավելի մեծ ձախանակ հանդիսատես կունենա հնարավորություն վայելելու, իդեպ կարող ենք հենց այս բանին մի փոքրիկ հատված դիտել ու վերադառնանք համերգից Առնո Բաբաջանյան համերգասրահում տեղի ունեցած։ Վոկալիս Ամինի համար։ Դե ինձ վերադարձանք, իհարկե մենք այսօր շատ մշակութային ու երաժշտական հյուրեր ունեինք, որոնց հետ խոսեցինք բազմաժանր թե երաժշտությունից, թե նրանց ստեղծագործական կյանքից, ինչպես նաև վերջերս տեղի ունեցած մենահամերգից։ Մայստրո, ինչ է սպասում 2026 թվականին այս համերգից հետո։ Լավ հարց է, ինձ թվում է սպասվում է առաջ հերթին թող լինի խաղաղ երկինք, մնացածը ոնց որ ասում է կանենք մենք էլի եւ համերգներ եւ տարբեր միջոցառումներ, նույն քոլեջի հետ կապված տարբեր հաստատ ծրագրեր կլինեն, արդեն Էլվինա Մակարյանին նվիրված համերգի նախապատրաստություններն են անում, գիտեք արդեն Շարլ Ազնավուրի ծրագրի մասին էլ չեմ խոսում եւ տարբեր համերգներ, չգիտեմ Աստված տա, էլի եմ ասում, լինի խաղաղ երկինք Հայաստանի վրա, որ մենք էլ կարողանանք ստեղծագործել։ Ես էլ առաջին հերթին ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, ոչ միայն այսօր առավոտյան մեր տաղավարում ներկայության, ձեր կատարած աշխատանքի համար ու ինչու ոչ, որ կիսվեցիք այն շատ կարևոր խորհուրդներով, որ այսօր անհրաժեշտ էր մեր հեռուստատողին, այն դիտողներին, ովքեր նոր են այս ուղին ընտրելու, ովքեր նոր են պատրաստվում գալ այս ասպարեզ, ու շնորհակալություն, որ տարածում եք որակյալ երաժշտություն, ինչը մեր օրերում իսկապես հարգանքի է արժանի։ Եվ օթուջերի նման է պետք ոչ միայն հարգանքի Շնորհակալություն ձեզ ձեր կատարած աշխատանքի համար, ձեր ստեղծագործական իհարկե բազում հաջողություններ, մեծ հաջողություններ եւ վստահ եմ որ դա լինելու է, որովհետեւ մեր սերունդը դրա կարիքը ունի։ Կորյուն դու քանի որ առանձնահատուկ նաեւ ստեղծագործում ես, քեզ չառանձնացանք, գիտենք որ դու եւս ունես, իհարկե նոր այս տարվա մեջ նոր տեսահոլովակներ, կարծում եմ նոր գործեր կունենաս ու քեզ սիրող արդեն այն բոլոր երկրպագուները, ովքեր սպասում են, հաստատ կլսեն քո ձեռամբի գործեր։ Ձեզ լավ ստեղծագործական տարի։ Մեր հյուրներ լեգենդար ջազ երաժիշտ դաշնակահար մայստրո Խաչիկ Սահակյանը, թմկահար Արա Հովհաննիսյանը եւ դաշնակահար Կորյուն Հայրապետյանը։ Լսեք արվեստով, լսեք իրական երաժշտություն, վայելեք իրական ռիթմեր։ Այսպեսին էր այսօրվա մեր եթերը, սպասեք մեզ իհարկե հաջորդի, հաջորդ աշխատանքային օրերին։ Լավ օրձես։ Ձեզ հետ Վրեժն ու Անահիտն էին, մնացեք բարով։